Արցախի հանրային հեռուստատեսությունը շարունակում է իր աշխատանքը, ուղիղ եթերում ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր այս պահից սկսած միանում են մեր եթերաժամին։ Այսօր ապրիլի 12-ն է, չորեքշաբթի, ողջույն Արցախ հեռուստանախագիծն այսօր էլ կառանցնացնի մեր գործընկերների պատրաստած ռեպորտաժներն ու հարցազրույցները, այն ներկայացնելով ձեր ուշադրությանը։ Ապրիլի 12-ին աշխարհը նշում է տիեզերագրացության և ավիացիայի միջազգային օրը, հատուկ օր, որ խորհրդանշում է գիտության և այդ ոլորտում աշխատող բոլոր մարդկանց հաղթանակը։ 1961 թվականի ապրիլի 12-ին ԽՍՀՄ քաղաքացի լեյտենանտ Յուրի Գագարինը Վաստոկ տիեզերանավով առաջին անգամ դուրս է եկել երկրի ուղեծիր և մեկ պտույտ կատարել երկրագնդի շուրջ, դնելով տիեզերական թռիչքների սկիզբը։ Ընդամենը 108 րոպե տևած թռիչքը դարձել է մեծ բեկում տիեզերքի յուրացման գործում։ Յուրի Գագարինի անունը հայտնի է դարձել աշխարհում, իսկ առաջին տիեզերագնացը վաղաժամկետ ստացել է մայորի և խորհրդային միության հերոսի կոչումներ։ ԽՍՀՄ-ում տիեզերագնացության օր սահմանելու նախաձեռնությամբ հանդես է եկել տիեզեր կատարած մարդու առաջին թռիչքի ժամանակ Գագարինի փոխարինող օդաչու տիեզերագնաց Գերման Տիտովը։ Նա առաջարկել է ԽՍՀՄ կառավարության անունից դիմել ՄԱԿ տիեզերագնացության համաշխարհային օր սահմանելու առաջարկով։ Այսպես 1968 թվականին ավիացիայի միջազգային ֆեդերացիայի 61-րդ գլխավոր համաժողովում որոշում է ընդունվել ապրիլի 12-ը նշել որպես տիեզերագնացության համաշխարհային օր։ Օրվա արդիվ այսօր որոշեցինք խոսել այս ոլորտում մեր հայրենակիցների ներդրումների մասին և այն պոտենցիալի, որ հայազգը դեռ կտա տիեզերագնացության զարգացմանը։ Ֆիզմատ գիտությունների թեկնածու, Արցախի պետական համալսարանի ընդհանուր և կիրառական ֆիզիկայի ամբիոնի պրոֆեսոր Կարեն Արամյանը կլինի քիչ հետո մեր տահավարում։ Մինչ այդ համառոտ ներկայացնենք եթերացանկի մյուս ռեպորտաժները։ Արցախում գործող ԿԱՊ-ի միակ օպերատոր Ղարաբաղ Տելեկոմի հետ համոզված ենք առնչվում է մեր երկրում ապրողներից յուրաքանչյուրը։ Ինչպես է արձագանքում և ինչ պատասխաններով է հանդես գալիս օպերատորը քաղաքացիների դիմում բողոք առաջարկություններին, պարզել է Սոֆի Իվանիդիսը օրախնդիր էջում։ Այն կարող եք դիտել ծրագրի առաջին հատվածում։ Ծրագրի երկրորդ հատվածում սոցիումը կանդրադառնա բազմազավակությանը խթանող պետական ծրագրերից կոնկրետ բնակարանաշինության ծրագրին։ Հարց մասնագետին բաժնին առաջարկում եմ միանալ բոլոր վարորդներին, նրանց ովքեր դեռ պատրաստվում են մեքենավարել և հմտանալ ճանապարհային երթևեկության կանոնների, ինչու չեն նաև պարզաբանում է։ Այս հարցերը կպարզաբանի Ինա Պետրոսյանը, հենց հիմա նա տաղավարում է։ Ողջույն Ինա։ Ողջույն Ինա, բարև ձեզ, ողջույն Արցախ։ Այո, իսկապես այսօրվա մեր քննարկումը թեժել լինելու, այսօր հյուրընկալելու եմ Արցախի Հանրապետության ոստիկանության ճանապարհային ոստիկանության պետ, փոխգնդապետ Իգոր Օհանյանին, նրա հետ խոսելու ենք երթևեկության կանոններից, մինչև իրավախախտումներ ու տուգանքներ, իսկ դուք մինչև ժամը 17-ը ժամանակ ունեք զանգահարել մեզ և հղել ձեզ հուզող հարցերը 94-35-22 հեռախոսահամարով։ Բոլորիս բարի աշխատանքային ընթացք։ Շնորհակալություն նաև քեզ, Ինա։ Շարունակելով տեղեկացնենք, գոյամարտն ինչպես միշտ կանդրադառնա բանակային կյանքին և զինված ուժերում իրականացվող միջոցառումներին, ռազմական անցուդարձին հետևեք ծրագրի երկրորդ հատվածում։ Իսկ շարավիղը կեզրափակի մեր եթերը։ Այս պահին առաջարկում ենք մեզ հետ միասին դիտել մեր համերգրացի ակադեմիկոս Միշար Գյուտերի հեղինակ Անդրանիկ Յոսիֆյանի մասին պատմող ֆիլմից փոքրիկ հատված, որից հետո կրկին կմիանանք տաղավարում։ Он родился с 20 веком. Осуществлял электрификацию первой в мире социалистической страны. Прошел через две мировые войны. Участвовал в освоении космоса и создании компьютера. Он был не просто рожден 20 веком, но сам стал одним из его творцов. Андроник Иосифян. В середине 30-х годов советское правительство засекретило научную деятельность Андроника Иосифяна. В годы Отечественной войны он руководил военным заводом, создавая оружие и боевую технику. Но и после войны армянский ученый оставался засекреченным. Он был одним из главных конструкторов военного и космического ракетостроения, чьи имена становились известны лишь после их смерти. Первые космические корабли были полностью оснащены созданным Иосифяном уникальным электрооборудованием. Специалисты называли имя Иосифяна наряду с именами Курчатова, Королева и Келдыша. Кем был Андроник Гевондович Иосифян?
За какие заслуги советское правительство неоднократно награждало его государственными и ленинскими премиями? Званием Героя социалистического труда, медалью за оборону Москвы, 4 орденами Ленина, 2 орденами Трудового Красного Знамени и Октябрьской революции. Он трижды избирался вице-президентом Академии наук Армянской ССР и удостоился звания академика. Андроник Иосифян родился в 1905 году в Нагорном Карабахе. Его отчий дом в селе Цамакагох сохранился почти без изменений. Отец, так же как и дед, был священником. Преподавал в школе богословие и армянский язык. Андронику было 5 лет, когда семья переехала в Темир-Ханшур, ныне город Буйнакск, недалеко от Махачкалы, куда отца назначили на службу приходским священником в армянской церкви. В 1918 году, в период революционной смуты, началась резня армян. Семья была вынуждена эвакуировать в Туркестан, затем вернулась в Карабах, в родное село Цамакагох. Спустя год в Карабахе установилась советская власть. И поскольку 15-летний Андроник был единственным в селе, кто владел русским языком, ему выдали комсомольский билет, 3 ружья, поручили собрать отряд и защищать село от разбойничьих банд. В 1922 году Андроник Иосифян вступил добровольцем в Красную армию. Служил телефонистом батальона связи. Работал электромонтером на первой в стране электрифицированной железной дороге. В 20 лет Иосифян окончил общеобразовательные курсы при наркомпросе и поступил в Бакинский политехнический институт. Здесь проявился его природный талант к изобретательству. Уже в студенческие годы он послал в Москву описание своего изобретения – электрической винтовой пушки. Техштаб вооружений РККА заинтересовался предложением молодого изобретателя и сразу же пригласил Иосифяна в Москву. Его направили во Всесоюзный электротехнический институт реализовать собственное предложение в качестве дипломной работы. Здесь он работал под руководством академика Шенфера, сотрудничал с Миткевичем, которых считал своими учителями на протяжении всей своей жизни. За годы, проведенные в электротехническом институте, Иосифян проявил себя блистательным инженером, изобретателем и вскоре возглавил лабораторию, а затем конструкторское бюро. В 30-е годы в Советском Союзе делались попытки по созданию вертолетов. Иосифян одним из первых создал привезной электрический вертолет – «Киликоптер». Его вес был рекордным в мировой практике – всего 65 килограммов. Винт геликоптера диаметром в 2 метра работал не на авиационном бензине, а с помощью электрических двигателей, питание которых обеспечивалось от сети с помощью электрического кабеля. Вертолет предназначался для разведки и управления артиллерийским огнем. Его испытания произвели в 1941 году. Геликоптер поднимал в воздух пилота и совершал небольшие круги над территорией. Работа была прервана с началом Отечественной войны. В 1935 году в том же электротехническом институте Иосифян организовал лабораторию военной электроники под патронажем маршала Тухачевского. В те годы военное руководство страны не жалело средств на оснащение армии новейшим оружием. Вскоре лаборатория Иосифяна по заданию Наркомата военно-морского флота создала теплолокационную систему наводки орудий, теплогенератор, который обнаруживал корабль в радиусе 8 километров с помощью датчиков инфракрасного излучения от горячих труб корабля. Эта работа удостоилась сталинской премии. Однако Иосифян лишился наград и созданной им лаборатории. Его отца, бывшего священника, в 1936 году арестовали и расстреляли в Баку. После этого по заведенной схеме сына исключили из партии и перевели в другую лабораторию рядовым сотрудникам. В те годы Иосифян осуществил блестящую идею, создав первую в мире электрическую машину без контактов.
Он усовершенствовал так называемый сельсин, который обеспечивает синхронную передачу движения другой машине. По мнению специалистов, такое изобретение, по значимости равное изобретению телефона или телеграфа, мог совершить лишь инженер с нестандартным мышлением. Право на изготовление бесконтактного сельсина сразу же купили Англия, Германия, Соединенные Штаты, Франция и Италия, что уже было исключительным явлением. После этого Иосифян был восстановлен в партии, и ему разрешили создать свою лабораторию. Դե ինչ բարեկամներ, շարունակում ենք ծրագիրը, հիշեցնեմ, որ դուք դիտում եք ողջույն Արցախ հեռուստանախագիծը եւ պատահական չէր Անդրանիկ Իոսիֆյանի մասին պատմող ֆիլմից հատվածը, հենց մեր զրույց այսօր նվիրված կլինի տիեզերագնացությանը, որի մեծ ներդրումը ԽՍՀՄ-ի զարգացման ընթացքում եղել է հենց Անդրանիկ Իոսիֆյանին։ 1968 թվականին ավիացիայի միջազգային ֆեդերացիայի 61-րդ գլխավոր համաժողովում որոշում է ընդունվել ապրիլի 12-ը նշել որպես տիեզերագնացության համաշխարհային օր։ Հայ գիտնականները նույնպես գալի ներդրում ունեն տիեզերական հետազոտությունների բնագավառում, որպես խորհրդային առաջին տիեզերական աստղադիտարանների հեղինակ էր Գրիգոր Գուրզադյանը, տիեզերական կենսաբանության հիմնադիրն էր Նորայր Սիսակյանը, մեր համերկրացի ակադեմիկոս Միշար Գյուտերի հեղինակ Անդրանիկ Իոսիֆյանը։ Այսօր այս ոլորտում հայերիս գիտական ներուժի և հնարավորությունների մասին տաղավարում խոսելու ենք ֆիզմատ գիտությունների թեկնածու, Արցախի պետական համալսարանի ընդհանուր և կիրառական ֆիզիկայի ամբիոնի պրոֆեսոր Կարեն Արամյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ ընդունելեք մեր հրավերը եւ նախ թույլ տվեք մեզ իդեմս ձեզ շնորհավորել բոլոր նրանց, ովքեր այս ոլորտում ունեն իրենց ներդրումը կատարել են, շարունակում են նվիրյալ աշխատանք կատարել։ Իհարկե, եթե չենք խոսում ընդհանուր տիեզերագնացության ոլորտի կամ զարգացման մասին, մեր երկում համենայնդեպս այս ոլորտում փոքրիկ հաղթանակները արդեն խոսում են նվիրված մարդկանց մասին, նվիրյալ գործի մասին, որ նաեւ մեր հանրապետությունում է կատարվում։ Եվ սկսենք նրանից, որ միշտ է տիեզերքը մի անծայրածիր տարածք է եղել, որը հետաքրքրել է մարդկությանը հենց նրա ստեղծման օրվանից։ Եվ մինչ այսօր կարող ենք ասել, որ դեռևս այն լրիվությամբ բացահայտված չէ, եւ ինչքան շատ ենք խորանում այդ ոլորտում, այնքան այն առողջացային է դառնում ու անհասանելի է դառնում մարդկության համար։ Եթե խոսենք ձեռբերումների մասին վերջին տարիներին, այ ինչ չափով կարող ենք ասել, որ այն արդեն բացահայտվել է մարդկության կողմից։ Ну, Արմինե, ճիշտ նկատեցիք, որ տիեզերքը անվերջ է, ընդհանրապես գիտելիք անվերջ է, և առավելապես այդ արտահայտությունը վերաբերում է տիեզերքին, որտև այնքան բազմազան են տիեզերական երևույթների արտահայտությունները, աստղերի ծնումը, նրանց ձևափոխությունը, զարգացումը, համաստեղությունների առաջացումը, մի խոսքով դա մի անսպառ ոլորտ է, որը շարունակում է ակտիվ ուսումնասիրվել ժամանակակից գործիքների միջոցով։ Ամենահզոր գործիքը ներկայումս ամերիկյան Հաբլ կոչող տիեզերական աստղադիտակն է, սակայն, ինչպես արդեն նշվեց, առաջին դիտակը տիեզերական ստեղծվել է հենց Հայաստանում Գրիգոր Գուրզադյանի ինստիտուտում։ Ես կարող եմ ասել, որ իհարկե այդ գործընթացին չեմ մասնակցել այն ժամանակ ուսանողի, բայց հիշում եմ, որ Հայաստան գալիս էին տիեզերագնացներ սովետական և տեղում ուսումնասիրում էին այդ օրիոնի վրա աշխատանքի հմտություններին։ Այնպես որ Հայաստանը իր փոքր, այսպես ասած, տարածքով և փոքրականակ ժողովուրդ ունենալով, այնուամենայնիվ մեծ է եղել, այն իմաստով, որ մեծ երկրի մի շատ զարգացած մասը եղել և իրեն ներդրում ունի տիեզերքի ուսումնասիրության գործում։ Եվ ինչպես ասել է ռուս լրագրողներից մեկը, հայերիս հարստությունը հենց այդ մարդկային պոտենցիալն է, այսինքն եթե նույնիսկ այդ ոլորտը մեզ մոտ չի զարգացել, համենայն դեպս մենք ունեցել ենք այնպիսի գիտնականներ, ովքեր ամենամեծ խթան են հանդիսացել հենց այդ ոլորտի, համաշխարհային ոլորտի զարգացման գործում։ Իհարկե, ներկայումս դրա մասին խոսել ոչ թե անցած օրերի մասին, այսպես ինչպես ասում են, նոստալգիան է, այլ ժամանակակից պայմաններում
առաջընթացի խնդիրներ դնելու, այսպես ասած, հարց կա հիմա, որտեղ ժամանակակից կյանքը այնպիսին է, որ մարդիկ զբաղվում են առօրյա խնդիրներով, շատ բարձ խնդիրներ են դնում, կարիքները, մեկը մի քիչ ավել, մեկը շատ, մյուս ավելի շատ, բայց այն ոգևորվածություն, այն հոգևոր ձգտումները, որոնք կապված են այդ բարձրի հետ, տիեզերքի հետ, հիմա չեն դիտում. Ես գտնում եմ, որ դա այդպես չպիտի լինի, մարդ միշտ պիտի ոչ թե առաջին մեկ երկու քայլը տեսնի, այլ պիտի փորձի շատ առաջ նայել, դա է շարժում կյանքը, դա է ոգևորում մարդկանց, կյանքը դարձնում վաղտավոր, նպատակասլաց, այն ժամանակները այդպիսին է, ես հիշում եմ առաջին սովետական արբանյակի արձակումը, հայրս մասնագիտության ֆիզիկայի ուսուցիչ էր, ես այն ժամանակ բավականին դեռ դպրոց չէի գնում, ինքը ոգևորված ասում էր ինչ է տեղ ունեցել, երբ Լևիտանի ձայնը հնչեց, և այդ օրվանից իհարկե ամեն մի թռիչք եղել է մեծ իրադարձություն, ամենայնդեպս ինձ համար դա այդպես է եղել, և բոլոր այն ժամանակվա սովետական տիեզերագնացներին իհարկե ես հիշում եմ, հետո մեծ զարմանքով և հպարտությամբ իմացա, որ մեր անմիջական համերկրացի Անդրանիկ Յոսիփյանը, որի մասին ֆիլմը քիչ առաջ ֆիլմի հատվածները ցուցադրում է, եղել է գլխավոր կոնստրուկտորներից մեկը տիեզերական տեխնիկայի, կառավարման համակարգերը, էլեկտրասարքերը և այն ամենը, ինչ դարձնում է հրթիռ, այսպես ասած, կենդանի մի օրգանիզմ, կենդանի մեքենա, աշխատող մեքենա, պրոյեկտավորվել է և ստեղծվել հիմնականում իր ղեկավարությամբ իրեն ինստիտուտում։ Պարոն Արամյան, խորհրդային տարիներին առանձնապես Միությունն ու ԱՄՆ-ն գտնվում էին մրցակցության փուլում, ինչպես է գնահատում, ինչ տեմպերով էինք զարգանում խորհրդային Միության տարիներին։ Եվ ընդհանրապես մեծ մասամբ խսումում էր, որ իսկապես այդ մրցակցության ֆոնին նաև մեծ ներդրումներ էին կատարում և հենց այդ գիտական պոտենցիալը ամեն կերպ տարբեր երկրների ձգում էին դեպի Մոսկվա, որպեսզի այն դառնա նոր հայտնագործությունների, այսպես ասած, աղբյուր։ Ասեմ, որ նախ տիեզերական թեմատիկան զարգացել է Սովետական Միությունում առաջին հերթին ռազմական նպատակներով, հայտնի է, որ 1945 թվականին ԱՄՆ-ն ոչնչացրել է ճապոնական Հիրոսիմա և Նագասակի քաղաքները, նպատակ ունենալով սպառնալ Սովետական Միությանը։ Այն ժամանակ մեծ թափով աշխատանքներ էին կատարվում բանի միջուկային զենքի ստեղծման ուղղությամբ, միջալոց այստեղ էլ Սամվել Քոչարյան ցեղել է գլխավոր կոնստրուկտորներից մեկը, մենտեղ հայմատն է խառը բանի սովետական միջուկային զենքի, շատ հայտնի անուն է, բայց խնդիր այն էր, որ ամերիկյան բաները, ռումբերը կարող են պես ասաց տեղափոխվել և արձակվել Եվրոպայից, իսկ Սովետական Միությունը այդպիսի հնարավորություններ չուներ, դրա համար առաջին հերթին խնդիր էր դրվել հրթիռներ ստեղծել, որոնք կարող են կրել այդ ռումբերը և այդ մեծ աշխատանքը, որի մի շատ մեծ շարժիչ ուժ եղել է Անդրանիկ Յոսիփյանը, հենց զբաղվել է այդ խնդիրներով, Սովետական Միության պաշտպանության խնդիրներով։ Այդ հրթիռները ստեղծվել են և փաստորեն այն սպառնալիքը բան է արել, համակշռվել է, ամենայն դեպս, և դա փաստորեն եղել է մի մեծ քայլ, մի հերոսական աշխատանք բոլոր առումներով, որը հնարավորություն է տվել, ուրեմն Սովետական Միությունը զերծ պահելու այդ ոտնձգություններից, որտեղ ծրագիր կար ոչնչացնել խոշորագույն սովետական քաղաքները ատոմային ռմբակոծության միջոցով։
Այ այսօր կարող ենք ասել, որ դուք խոսում եք երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքի մասին, մենք զուգահեռներ ենք անցկացնում նաև ինչը կատարվում այսօր։ Սառը պատերազմը, որ կամաց-կամաց վերացում, նաև չգիտենք թե ինչի կվերացվի, նույն Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, եւ արդյոք կարող ենք ասել, որ այսօր եւս գիտությունը շատ անգամ շահարկվում է եւ օգտագործվում է նույն սպառնալիքների համար, նույն հնարավորությունների առումով, այ երկու հզոր կետեր աշխարհի, այսպես ասած, իրենց ներկայությունը, իրենց վստահությունը ելի ուզում են հաստատել գիտական նույն նվաճումների, հենց էլի գիտության միջոցով։ Պարզ է, որ պաշտպանակությունը անմիջապես կախված է երկրի գիտական զարգացման հետ եւ առաջատար արդյունաբերության հետ։ Դրա համար մեծ երկիրը պարզապես պարտավոր է ունենալ այդպիսի, բայց Ռուսաստանի նման առելի տարածք ունեցող երկիրը պետք է կարողանա այդ տարածքները պաշտպանել։ Նո, այսօր մեր հաղորդումը քաղաքականությանը չի նվիրված, պարզ է, չեմ ուզում գիտության ավելի շատ խոսել, բայց միանշանակ կարելի ասել, որ գիտությունը եւ գիտության նվաճումների վրա հիմնված առաջատար տեխնիկան հանդիսանում է երկրի եւ տնտեսական զարգացման եւ ռազմական եւ պաշտպանակության հիմքը։ Դա ոչ մեկը չի կարող ժխտել։ Այն երկիրը, որը կարող է պոտենցիալ ճշնամուն հասցնել ոչ ընդունելի հարված, այդ երկիրը պաշտպանված է արդեն այդ հնարավորության միջոցով։ Այս ոլորտում ինչ կյուտերով կարող է հպարտանալ մեր ազգը, որոնք կարող եք առանձնացնել եւ հոսացինք ավելի շատ Անդրանիկյոսին։ Եթե ազգի մասին խոսենք, մեր մեծ հայ գիտնականներից, ֆիզիկոսներից մեկը ասել է, որտեղ որ ամբողջ աշխարհում ատոմային ռումբ է պատրաստվել, այնտեղ անպայման եղել են հայ, եւ դա ոչ թե կատակ էր, այլ լուրջ իրականություն է։ Ես կոնկրետ մարդկանց անուններ չգիտեմ, դրա համար չեմ ուզում խորանալ այդ հարցում, բայց սովետական, ասեցի արդեն, իրականությունում առնվազն այդ երկու մեծ մարդկանց անունները, Անդրանիկ Յոսիֆյանի, ատոմային ռումբեր կրող սարքերի հրթիռների եւ Սամվել Քոչարյանցի անունը կարելի է տալ, որը նույնպես եղել է միջուկային զենքի արդեն գլխավոր կոնստրուկտոր։ Ինչ վերաբերում է հետո բանում Երևանում կար ֆիզիկայի ինստիտուտ, որը սովետական միության ատոմային էներգիա օգտագործման այդպես կոմիտե կար, որի միջալուսելի հայր ղեկավարում Պետրոսյանցը այդ համակարգի մեջ էր մտնում եւ մի հզոր ինստիտուտ էր, որտեղ արագացուցիչներ եւ այլն։ Ну, չեմ ուզում անցյալի մասին, այսպես ասած, հիշողություններով, բայց մի բան միանշանակ պետք է ընդգծել, որ Հայաստանի չափ երկիրը նման ծրագր էր այդ խոշոր ծրագրեր, որոնք կապված են խոշոր ինտելեկտուալ պոտենցիալի հետ, մտավոր պոտենցիալի հետ եւ ներդրումների հետ, իհարկե ներկայ ժամանակներում չի կարող իրականացնել։ Սակայն իհարկե դա չի նշանակում, ընդհանրապես Հայաստանը պետք է պարփակվի առօրյա հոգսերի մեջ եւ այլն։ Նախ մեր պաշտպանակության խնդիրները պահանջում են, որ բնագիտական գիտելիքները ունենան բարձր զարգացում, եւ մենք մեր ուժերի սահմաններում աշխատում ենք այդ ուղղությամբ։ Երկրորդը, կարելի է կոնկրետ ծրագրեր բերել, ներկայումս որ իրականացվում է։ Ամենահայտնի ծրագիրը, ինչքան ես գիտեմ, դա Բյուրականի աստղադիտարանի եւ ռուսական Ռոսկոսմոս գործակալության համագործակցությունն է։ Հարցը հետեւյալում է. տասնամյակներ անցած, ուրեմն տեզերք են արձակվել բազմաթիվ սարքեր։ Այդ սարքերի մեծ մասը արդեն չի կառավարվում, փաստորեն, ինչպես ասում են, տեզերական աղբ է դարձել։ Ոչ թե մեծ զանգված եւ չափեր ունեցող սարքեր, այլ նույնիսկ շատ փոքր չափի բեկորները կարող են մեծ արագությամբ շարժվող հրթիռի համար մեծ ուտանգ ներկայացնել։ Դրա համար եւ գնալով դրանց քանակը մեծանում է եւ խնդիր է առաջանում մաքրել երկրի
մոտ այդ տարածությունը բանից, աղբերից, գոնե առաջին փուլում իմանալ դրանց տեղը, իդենտիֆիկացիա անցկացնել, որ վտանգ չսպառնի։ Այդ ծրագրում աշխատում է Ռոսկոսմոսի հետ բանը, բյուրականի կոնկրետ աշխատիտարանը, նո ինչ է արվում, նո մուլտիպլիկացիոն ֆիլմերի սկզբունքը գիտենք, որ նկարները, ուրեմն եւ այդ նկարները հերթով որ հանում են, հետո համապատասխան հաճախությամբ ցուցադրվում են, մարդը ընկալում է որպես անթատ պրոցես։ Հիմա աստղերը անշարժ են, որտեղ շատ հեռու են, նրանց շարժում մենք չենք կարող նկատել։ Շարժումը դիտում է անկյան, դիտման անկյան փոփոխության պատճառով, իսկ այդքան հեռու օբյեկտների դիտման ժամանակ անկյան փոփոխություն չկա, զրո է։ Դրա համար անշարժ են աստղերը։ Այդ աստղերի նկատմամբ շարժում են այդ բեկորները։ Հիմա եթե մուլտիպլիկացիոն ֆիլմի նման, ուրեմն որոշ հաճախությամբ անթատ նույն տարածքը պատկերվում է բանի լուսանկարների վրա, հետո նույն հաճախությամբ ցուցադրվում է, ապա մենք շարժող օբյեկտները արդեն կարողանում ենք տարբերակել անշարժ աստղերից։ Այդ մեթոդն է օգտագործում եւ բանում Ռոսկոսմոսի հետ պայմանագրով այդ ծրագիրը իրականացում է հիմա յուրականում։ Սարքերը դրել են, դիտում է, կուտակված նյութ ուղարկում է եւ վերլուծության ենթարկում, որպես այդ քարտեզները կազմեն։ Այդ մի ծրագիրը, այդ մեկը հաստատ կատարվում է ներծայումս։ Պարոն Արամյան, շատ կարճ է մեր ժամանակը, ես ցավում եմ, որ շատ հարցերի շուրջ մենք չենք հասցնի խոսել։ Պարզապես մի հարց, որը երևի թե շատերին է հետաքրքրում ու ինձ հետաքրքիր է նաև հենց մասնագետները ինչպես են դա մտածում։ Տիեզերքը ուսումնասիրողները ավելի շատ խորանալով հանգում են նրան, որ ամեն ինչ մեր տիեզերքում ընդհանրապես մարդկության ստեղծման օրվանից հենց մինչ ներկա պահը ինքնակազմակերպվում է եւ այնքան կանոնակարգված է, որ ի վերջո ինչ որ բան անպատասխան է միշտ մնում։ Իսկապես ֆիզիկոսները եւ նաեւ նրանք, ովքեր ուսումնասիրում են դիեզերքը, հավատում են նաեւ գերբնականին, թե ամեն ինչ բացատրվում է ձեզ։ Դե թե ամեն ինչ բացատրված լինի, այլ գիտությունը չի զարգանա, իհարկե զարգացումը, զարգացման դիալեկտիկա օրենքներն այնպեսին են, որ ամեն մի հայտնագործությունը առաջացնում է նոր հարցեր եւ դա իհարկե լավ է, որտեղ զարգացումը անվերջ բնույթ է կրում։ Ինչ վերաբերում է սովորաբար մարդկանց հետաքրքրական այլ մոլորակային կյանք եւ այլն, երբ մարդը ի վիճակի կլինի ամեն ինչ բացահայտել եւ հենց գոնե մեր գալակտիկայում ամեն ինչ տեղը իմանա, հերաւորությունները այնքան մեծ են, որ նույնիսկ տեսական հնարավորությունը, իսկ տեսական հնարավորությունը ոչ մեկը չի շղթում, եթե ամենամոտ գտնող օբյեկտները գտնում են մի քանի եւ շատ տասնյակ եւ ավելին հուսային տարիների հեռավորության վրա, այսինքն այն հեռավորության վրա, որը լույսը անցնելով մեկ վայրկյանում 300 000 կիլոմետր կարող է տասնյակ եւ ավելին տարիների ընթացքում, հարյուրավոր, հազարավոր եւ ավելին տարիների ընթացքում անցնել, ապա հնարավոր չէ այնտեղ ամենայն դեպս մեկ մարդու, նույնիսկ մարդկության կյանքի ընթացքում ուղարկել, ասենք, ինչ-որ սարք եւ ստանալ ինֆորմացիա։ Խնդիրը դրանում է, բայց ոչ մեկը չի շղթում, որ ամենայն դեպս ֆիզիկական առումով այդպես ուսումնասիրություններ կատարում են։ Միջալուցա ես մոռացա այդ հայ գիտնականի Աստղագետյանն ու մոռացել եմ, բայց եթե հիշում եք, տարիներ առաջ ամերիկյան Լուսին գնացած բանի հետ, մի տեզերա գնացի հետ եկել էր, նրանք հենց ուսումնասիրում են երկրի նման ֆիզիկական իմաստով, երկրի նման մոլորակների գոյությամբ այլ համաստեղությունները այլ աստղերի մոտ, եւ պարզվում է, որ մեր համաստեղության, մեր գալակտիկայում միլիոնավոր այդպիսի մոլորակներ կան, ոչ թե երկրի նման կյանքի արկայության իմաստով, այլ ֆիզիկական տվյալները, որը կարելի ուսումնասիրել։ Շնորհակալություն, պարոն Արամյան։ Ամեն ինչ դեռ նոր է սկսում, մենք դեռ։ Այո, եւ սա իսկապես այնքան անծայրացիր գիտություն է, որ նույնիսկ նրանք, ովքեր իսկապես մասնագիտացած են դրանում,
ամեն ինչ չդեր հասկանում, պարզաբանում ու հնարավոր է դրանք ուսումնասիրել։ Շնորհակալություն ձեզ մեզ ընկալելու համար եւս մեկ շնորհավորում եմ։ Ձեզ շնորհակալություն։ Ձեր ոլորտի այո բոլոր աշխատակիցներին կասեի մեկ-մեկ նայեք, նայեք դեպի վերև երկնքին։ Այո, շնորհակալություն։ Շնորհակալություն, մեր եթերը շարունակում է օրախնդիր էջը, մեկ շնորհակալություն են հայտում նաեւ Pink Rose ծաղկի սրահին մեզ աջակցելու համար։ Մենք հանդիպենք արդեն մի շաբաթ։Ղարաբաղ Տելեկոմ ընկերության լիցքավորման քարտ գնելու առիթ ունեցա ու զարմացա, որ քարտերը վաճառվում են հավելավճարով։ 1000 դրամ արժողության քարտը շատ տեղերում վաճառվում է 1050-1100 դրամ, իսկ 500 դրամ անոցը 550 դրամ։ Ու այդ պահին մտքերի մեջ ընկավ ոչ որպես լրագրող, այլ սովորական մի սպառող, ում շահերը գուցեև այս հանգամանքում պաշտպանված չեն։ Նայում ես ու զարմանում, նեղ մակերես ունեցող ժապավենի վրա ակնառու են միայն թվերը, և անբացատրելի է, որ շատ խանութներում ու վաճառակետերում այն վաճառվում է սահմանված գնից թանկ։ Լսողը միգուցե քնձի ծաղի, որ 50 կամ 100 դրամի հարց են քննարկում, բայց իմ կարծիքով այս դեպքում փոքրություն չենք դրսևորում։ Խնդիրն Արցախում կապի ոլորտում մենաշնոր վայելող ընկերության մասին է։ Եվ հենց նույն այդ ընկերության առաջադրած պայմաններին էլ համակերպվում ենք բոլորս ձգտում պարտաճանաչ ու բարեխիղճ բաժանորդի անուն թողնել։ Ուրեմն Ղարաբաղ Տելեկոմ ընկերությունն էլ պիտի հետամուտ լինի, որ իր բաժանորդները հաստատված ցակագնից 1 դրամ անգամ ավելի չվճարեն։ Իմ համոզմամբ սա նաև ընկերության վարկանիշի խնդիր է։ Բնականաբար առաջնահերթ դիմեցի ապրանքի տիրոջը Ղարաբաղ Տելեկոմ ընկերությանը։ Իմ հարցին ընկերության աշխատակցուհին հեռախոսով պատասխանեց. Մենք քննարկել ենք ձեզ ուզող խնդիրը ու պատասխանը հետևյալն է. ոչ մի վերավաճառող իրավունք չունի հավելավճարող վաճառել Ղարաբաղ Տելեկոմի լիցքավորման քարտերը, բայց վերահսկողությունը մենք չպիտի իրականացնենք։ Տեսանյութը, որը ներկայացրինք ձեր ուշադրությանը, 3 տարվա վաղեմություն ունի։ Նշեմ, որ 3 տարի անց ոչինչ չի փոխվել լիցքավորման քարտերի առումով, թե ով պետք է վերահսկի այս վաճառքը, մինչ այսօր հայտնի չէ։ Դարձյալ վերավաճառողները ավելորդ գումարներ են պահանջում գնորդներից։ Փոխարենը Ղարաբաղ Տելեկոմ ընկերության հանդեպ բաժանորդների դժգոհություններն են ավելացնել, և ինչն էլ ներկայացնում ենք այսօր ձեր ուշադրությանը։ Ղարաբաղ Տելեկոմ ընկերության գործունեությունից միայն ես չեմ դժգոհ։ Դժգոհ են իմ շրջապատում գործընկերները, հարազատները, բարեկամներն ու հարևանները։ Այնպես որ այս ծրագիրը կառուցում ենք հենց իմ շրջապատի մարդկանց բողոքների հիման վրա։ Ընկերության հետ կապված ինչ խնդրի եք առնչվել ու ինչ բողոք եք ներկայացնում։ Ինչպես Արցախի բոլոր քաղաքացիները, այնպես էլ ես այլ օպերատորի բացակայության պատճառով, այլ ընտրանքի բացակայության պատճառով պարտադրված օգտվում ենք Ղարաբաղ Տելեկոմի առաջարկած բոլոր ծառայություններից։ Ապրիլ ամսվա սկզբին խնդիր ունեցա ինտերնետի հետ կապված, քանի որ մոռացել էի մարտ ամսվա վերջում վճարել ինտերնետի գումարը, ապրիլի 1-ին ինձ Տելեկոմը պարտադրեց վճարել 3 ամսվա գումար, որպեսզի նորից միացնեն ինտերնետս։ Վճարաբանելով, որ պետք է ես արդեն կանխավճարային բաժանորդ եմ եւ նախ պետք է 2 ամսվա վարձս պարտքս վճարեմ, այնուհետեւ ապրիլ ամսվա համար կանխավճար։ Ստիպված վճարեցի 3 ամսվա գումարը, որպեսզի ինտերնետս միացվի, բայց դա միակ խնդիրը չէ, քանի որ ես արդեն ըստ Տելեկոմի կանխավճարային բաժանորդ եմ, պետք է ապրիլ ամսվա վերջում նորից վճարեմ, որպեսզի մայիսի 1-ից ինտերնետս չանջատվի։ Որպես բաժանորդ ես այս ծառայությունից բան չեմ հասկանում, այսպես ասած, դժգոհ եմ, քանի որ ինչ է նշանակում կանխավճարային բաժանորդ,
եւ եթե ես կանխավճարային բաժանորդ եմ, ապա ինչու չի սահմանվում այնպիսի մի ձև, այնպիսի մի մի տարբերակ լինի, որ ես նախորոք վճարեմ իմ օգտագործված ռոպեների համար, այլ ոչ ամբողջ ամսվա գումար վճարեմ նախորոք, քանի որ չի բացառում, որ ես կարող այդ ամսվա մեջ ինտերնետից օգտվեմ 1 կամ 2 օր։ Ինչու եմ վճարում, չգիտեմ ինչի համար, չհաշված այն, որ ինտերնետի գումարը բոլորովին չի համապատասխանում ատուցված ծառայության հետ։ Շարունակելով այս դժգոհությունների ու բողոքների շարանը, ես էլ իմ դժգոհությունը հայտնեմ լիցքավորման քարտերի առումով։ Իմ աղջիկը ուսանում է Երևանում եւ լիցքավորման նրա քարտը մենք միշտ գործուն ենք պահում, որպեսզի կապ ունենամ նրա հետ։ Ու պատկերացրեք, լիցքավորման քարտերի աշխատաձևը հետեւյալն է. 5 օրվա ընթացքում, եթե լրացել է լիցքավորման ժամկետը չլիցքավորելու դեպքում, քարտը լրիվ ճամփ վարվում է։ Ու ինչն է հատկանշական, եթե քարտում կա անգամ 50,000 դրամ կամ 100,000 դրամ, ապա քարտը միևնույնն է վարվել է ու այնտեղ եղած գումարը այլևս քոնը չէ։ Չգիտես ու ռեկորդում ում գրպանն է ընկնում։ Ես պետք է նորից 500 դրամ տամ վերականգնեմ քարտը, բացի այդ արդեն 1000 դրամ նորից վճարում կատարեմ, որպեսզի քարտը սկսի գործել։ Սա աբսուրդ է, սա ոչ մեկի ուղեղում չի տեղավորվում, ես խնդրում եմ մտածվի այս մասին։ Իմ հեռախոսահամարը եւս կանխավճարային է եւ միշտ չէ որ այն վերալիցքավորելու համար հասցնում եմ մտնել որևէ սպասարկման կենտրոն Ղարաբաղ Տելեկոմի, այդ իսկ պատճառով շատ հաճախ օգտվում եմ խանութներում տեղակայված տերմինալներից եւ ինչ շատ հետաքրքիր է, ինչու տերմինալներով լիցքավորելուց հետո ժամկետը չի ավելանում եւ եւս մի դիտարկում Ղարաբաղ Տելեկոմի աշխատանքների վերաբերյալ, այսպես ինտերնետի հարցը շատ դեպքերում եղանակային վատ պայմանների պատճառով կամ պարզապես ինտերնետի ծառայությունը որակը շատ ցածր է լինում կամ ընդհանրապես բացակայում է, բայց մենք ամսվա ավարտին ստիպված ենք վճարել փաստորեն մեզ չմատուցած ինտերնետի համար, ինչու։ Այժմ փորձենք հեռախոսակապ հաստատենք ընկերության ընդունարանի հետ։ Բարև ձեզ։ Հեռուստատեսությունից են ձեզ զանգում, բաժանորդները բողոքներ ունեն կապված ձեր սպասարկման հետ, ծառայություններ որոշակի, լիցքավորման քարտերն են դրանք, նրանք ինտերնետ ծառայությունն է եւ այլն։ Ես ուզում եմ, չգիտեմ, հեռախոսով ենք մենք խոսելու, թե ես կարող եմ գալ ու հարցազրույցի ձևով ամեն ինչ կազմակերպենք։ Մեր տնօրին ցան հետ մի հատ խոսամ, հետո հա ձեզ պատասխան տամ։ Ու ինչպես հեռուստադիտողն էլ լսեց, խոստացան զանգել եւ ասել, երբ կարող են պատասխանել իմ հարցերին։ Ընկերության աշխատակցուհին հավատարիմ մնաց իր խոստմանը եւ նույն օրն էլ ինձ հեռախոսազանգով պատասխանեցին, որ մեր հարցերը մենք գրավոր պետք է հղենք ընկերության գլխավոր տնօրենին։ Էլեկտրոնային հասցեով 4 հարց ենք հղել Տելեկոմ ընկերությանը եւ գրավոր էլ ստացել պատասխանը։ Այժմ հարց ու պատասխանները ներկայացնենք հեռուստադիտողին։ Բաժանորդները դժգոհ են ինտերնետային ծառայության որակից։ Ամսվա վեճ լինում են օրեր, երբ ինտերնետից չեն կարող օգտվել, բայց հենց նույն ինտերնետի դիմաց չվճարելու դեպքում բաժանորդին արագ զրկում են մատուցվող ծառայությունից։ Հետաքրքիր է, իսկ ինտերնետ չապահոված օրերի դիմաց ինչու ենք մենք վճարում։ Հարցադրումը այնքան էլ ճիշտ չի արված, քանզի ոչ թե ամսվա մեջ լինում են օրեր, այլ օրվա մեջ կարող են լինել ժամեր, որոնց ընթացքում ծառայության որակը կարող է տատանվել, կապված տարաբնույթ տեխնիկական պատճառների հետ։ Ֆորս մաժորային իրավիճակների դեպքում, ինչպես նաև իր հսկողությունից դուրս վթարների հետևանքով ծառայությունների մատուցման որևէ ընդհատման կամ խափանման համար օպերատորը պատասխանատվություն չի կրում։ Այս դրույթն ամրագրված է բաժանորդների հետ կնքված համացանցի ծառայության պայմանագրի 6.2 կետում։ Օպերատորը օրենքով սահմանված կարգով ցանցի խոշոր վթարների կամ ժամանակավոր անջատումների ժամանակացույցի մասին ԶԼՄ-ների միջոցով տեղեկացնում է հանրությանը և հանրային ծառայությունները և տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հանձնաժողովին։ Կապված համացանցի չօգտագործված օրվա կամ ժամվա դիմաց վճարման հարցի հետ պարզաբանում ենք, որ ընկերության կողմից համացանցի ծառայությունը մատուցվում է ոչ թե օրավճարային կամ ժամավճարային, այլ կայուն ամսավճարային։
Կանխավճարային քարտերի ժամկետի լրացման 5-րդ օրը քարտը վառվում է անկախ դրանում առկա գումարի չափից։ Բաժանորդը պետք է 500 դրամ վճարի, որպեսզի քարտը վերականգնվի եւ անմիջապես լիցքավորի, որպեսզի այն սկսի գործել։ Չհաշված, որ քարտում կորցրել է օրինակ 50,000 դրամ։ Կարծում եմ վերանայել է պետք այս ծառայությունը։ Հաշվի առնելով բաժանորդների պահանջներն ու առաջարկները, մշակվում է նոր մոտեցում հավելյալ ժամերի եւ հաշվեկշռի վերաբերյալ։ Կարևոր է նշել, որ ընկերությունը, պահպանելով բաժանորդամետ քաղաքականություն, բազմիցս ընդառաջել է բաժանորդներին, ցուցաբերելով հնարավոր բոլոր միջոցները հոգուտ բաժանորդներին։ Ներկայումս ընկերության տնօրինության կողմից քննարկվում է կանխավճարային համակարգի կատարելագործման որոշ խնդիրներ, մասնավորապես քարտի վավերականության եւ հավելյալ ժամկետների սպառման դեպքերում քարտի հաշվում առկա գումարի սառեցման, իսկ վերաակտիվացման դեպքում այդ գումարի վերականգնման հետ կապված հարցեր։ Երբ Արցախ ժամանող հյուրի համար կանխավճարային քարտ ենք ձեռք բերում ու դա շաբաթվա աշխատանքային վերջին օրն է լինում, պարզվում է, որ հանգստյան օրերին քարտը գործարկելու հնարավորությունից զրկվում ենք։ Ուրեմն այդ օրերին ինչու քարտ վաճառել կամ բարի լինել ապահովել վճարված ծառայության դիմաց։ Նշված հարցը շփոթմունք առաջացրեց, քանի որ ընկերության սպասարկման կետերում քարտերի հետ կապված գործարքները հասանելի են շաբաթվա բոլոր օրերին, ժամը 9-ից 18-ը, որից հետո նաև կիրակի օրերին, երբ բաժանորդներին տրամադրվում են նախապես ակտիվացված քարտեր, որոնք գործարկվում են բաժանորդների կողմից առաջին իսկ կատարած զանգով։ Եթե բաժանորդն իր հեռախոսահամարների համար վճարում է կատարում ամսվա վերջին օրը եւ երեկոյան ժամերին, նրա հեռախոսահամարները սկսում են գործել օրվա փոխվելուն պես, այսինքն 24:00-ից հետո, եւ մի քանի ժամ բաժանորդը զրկվում է ծառայությունից։ Եթե բաժանորդն իր հեռախոսահամարի համար վճարումը կատարում է ամսվա վերջին օրը եւ երեկոյան ժամերին, ապա այն գործում է նույն օրը։ Հնարավոր է նաեւ, որ բաժանորդը վճարումը կատարի ավելի ուշ ժամերի, այսինքն 24-ին մոտ ժամանակահատվածում։ Այս դեպքում այն կգործի արդեն 24:00-ից հետո։ Բացի այդ, բաժանորդին մեկ ամսվա հնարավորություն է տրվում, որպեսզի վերջինս կատարի իր վճարային պարտավորությունները։ Ընդ որում, ընկերությունը մի քանի անգամ կարճ հաղորդագրություններով զգուշացնում է բաժանորդին նշված վճարումները ուշացնելու, ինչպես նաև վերջինիս իրավական հետևանքների մասին։ Գլուխ կոտրուկ թվացող այս հարցու պատասխանից գուցե հեռուստադիտողը իրեն հուզող խնդիրների պատասխանը քաղի, բայց նշենք, որ խնդիրը եղել եւ մնում է բաժանորդավճարը, որը ոչ մի երկրում չի կիրառվում։ Արցախը այս առումով էլ պետք է լինի բացառիկ։